Վերհանել ազգային արժեքները, երգն ու պարը ու ազգային ոգով դասյարակել մատաղ սերնդին։ Հենց այս կարգախոսի ներքո ստեղծվեց և արդեն 11 տարի է իրականացումը ազգային նվագարանների ժողովրդական երգի, պարի, ասմունքի ամենամյա լոռումարձային մրցույթ փառատոնը։ Փառատոնի մեկնարկնած դարարեցին Ստեփան Ավանի մշակույթի պալատի սաները, ովքեր յուրաքանչյուր տարի մեծ ոգևորությամբ ու պատրաստակամությամբ մասնակցում են այս փառատոնին։ Ազգային նվագարանների ժողովրդական երգի, պարի, ասմունքի փառատոնին այս տարի մասնակցում էին մարզի մոտ 10 գյուղական և քաղաքային համայնքի ավելի քան 150 երեխա, ովքեր լավագույնի կոչման արժանանալու համար պայքարեցին ասմունք, երկարվեստ, պարարվեստ և ազգային նվագարաններ ավանակարգերում։ Այս տարի շուրջ 11-12 պարային համույթներ են ընդգրկվել, անհատ կատարողներ, մոտավորապես 150-180 երեխաներ են մասնակցել, գնալով բնականաբար երեխաների նաև թվականակն է ավելանում։ Շնողի արվեստի դպրոցը այս տարի առաջին անգամ էր մասնակցում փառատոնին, վերջիններս ժյուրիին ներկայացել են նոր ձևավորված խմբով, իսկ ակնկալիքները մեծ են։ Արկեստրը, որ ներկայացրեցի, դա նորաստեղծ է, ընդը կազմված է դասատուներից և աշակերտներից, ու որոշեցինք բերենք որպես նորություն ներկայանանք այդպես, չգիտեմ արդյունքները ինչպես կլինի, բայց համենայն դեպս մենք մեծ բագաժով ենք այստեղից առանում։ Փառատոնն առաջին անգամ անցկացվեց 2007 թվականին մշակույթի նախարարության պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Կազմակերպիչների խոսքով փառատոնը տարես տարին լայնում է աշխարհագրությունը, ներառելով մարզի լավագույն անհատ կատարողներին ու խմբերին։ Տարեց տարի իրենց պահվածքի առումով, երկրի հանդեպ, ասենք վերաբերմունքի առումով, բոլոր դեպքերում կիրթ են դառնում, խոսքի մեջ կիրթ և քաղաքավարի են դառնում։ Եվ բնականաբար ես խորապես համոզված եմ, որ հետագայում ցանկացած աշխատանքի մեջ իրենք, որ կընդգրկվեն, նրանք կլինեն բարեխիղճ և պարտաճանաչ։ Ահա սա է, որ մեր գերխնդիրն է, որ հասարակության համար, երկրի համար պատրաստել նման հասարակություն, նման հասարակարգ։ Ալավերդու և Ոզունի անհատ կատարողներն ու խմբերը առաջին անգամ չէ, որ մասնակցում են փառատոնին և տարիների ընթացքում գրանցել են մեծ հաջողություններ։ Այս անգամ էլ մասնակիցները հանդես եկան տարբեր կատարումներով, ներկայացրեցին հայ ազգային երգն ու պարը։ Փորձում ենք ինչքան հնարավոր է պահպանել ու այսպիսի փառատոններին ավելի շատ մասնակցել, ցույցադրել ազգայինը։ Արդեն մասնակցում ենք երկրորդ տարին, ակնկալիքների իհարկե մեծ է, սպասում ենք արդյունքներին։ Ստեփան Ավանի մշակույթի պալատի սաները 7-րդ տարին անընդմեջ մասնակցելով այս փառատոնին գրանցել են տարբեր հաջողություններ։ Այս տարի էլ մասնակիցները հանդես եկան բոլոր անվանակարգերում։ Հերթը Տաշիրի տարածաշրջանին է, ելույթ են ունենում Տաշիրի և Մեծավանի պարային խմբերն ու անհատ կատարողները։ Վերջիններս նույնպես բազմիցս մասնակցել են այս փառատոնին և արժանացել բարձր պարգևների։ Ըստ մշակութային կենտրոնների պատասխանատուների, ազգային երգարվեստի ու պարարվեստի պահպանումը առաջնային է, և այս փառատոնը մեծ ներդրում ունի այդ գործում։
ուշադրություն եւ գնահատականներ կտան մեզ։ Փառատոնի ամենակրտսեր մասնակիցները ներկայացնում էին Սպիտակ համայնքը, ազգային ու հայրենասիրականը միշտ եղել է քաղաքի մշակութային օջախների ուշադրության կենտրոնում եւ արվում է հնարավոր ամեն բան, որպեսզի երեխաները դերմանուկ հասակից հասկանան ազգային արժեքների պահպանման կարեւորությունը։ Նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» մրցույթ փառատոնը եզրափակեցին տանտերերը։ Վանաձորը, որը համարվում է նաև դուդուկի մայրաքաղաք, առանց դուդուկահարների չէր կարող հանդես գալ։ Այստեղ պահպանել ու շարունակում են պահպանել հնուց եկած ավանդույթները։ Մրցույթ փառատոնի ողջ ընթացքում հատուկ ընդդրված ջյուրին նշումներ կատարեց 4 անվանակարգերի դափնեկիրներին հաղթողներին որոշելու համար։ Քննարկումների արդյունքում դափնեկիր ճանաչվեցին ազգային նվագարաններ անվանակարգում Վահան Սոֆյանը, պարարվեստ անվանակարգում Վանաձորի Գույշ Պարային Համույթը, երկ անվանակարգում Ահարոն Հարությունյանը, ասմունք անվանակարգում Հրաչուհի Լորյանը։ Փառատոնի մյուս մասնակիցները պարգևատրվեցին պատվոգրերով եւ նվերներով։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։